Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Հարգելի ԿՊ պատգամավորներ, ես ուզում եմ իմ այս ելույթով ձեզ դիմել։ Ինչ է կատարվում այստեղ։ Փաստացիորեն 2022 թվականի հոկտեմբերին դուք միաձայն ընդունեցիք օրենք, որով լիցենզավորման ժամկետ սահմանեցիք 24 թվականի հունվարի 1-ը, որևէ մեկը չհարցրեցիք, արդյոք այդ ժամկետները բավարար են, արդյոք այդ լիցենզավորման համար սուբյեկտներին որոշակի գործողություններ են պետք, որոնք հնարավոր չէր մինչև 24 թվականի 1-ը դա իրականացնել։ Լավ չհարցրեցինք, չհարցրեցիք համարելով, որ կառավարությունը եթե ներկայացրել է, ուրեմն ներկայացրել է որոշակի հաշվարկներ կատարելով։ Բայց փաստացիորեն այսօր փետրվարի 26-ին, 27-ին ներկայացվում է մի նախագիծ, որով առաջարկվում է հունվարի 1-ի ժամկետը երկարացնել մինչև մյուս տարի հունվարի 1։ Եվ երբ որ հանձնաժողովում ես հարցը տալիս եմ, երբ ճշտվեց դրա անհրաժեշտությունը, պարզվում է դրա անհրաժեշտությունը ճշտվել է 23 թվականի օգոստոսին։ Այսինքն 23 թվականի օգոստոսից մինչև փետրվար 7-9 ամիս պետք էր, որ հաշվարկեին, որ 23 թվականի օգոստոսին գումարած 7-9 ամիս հավասար է, հասկանում եք, 9 ամիս հաշվել են, թե երբ կարող են ներկայացնել։ Հիմա էլ ասում են 9 ամիս պետք է, ինչքանով կարելի է այդպիսի վերաբերմունք ցուցաբերվել ազգային ժողովի նկատմամբ։ Ինչու եք նման վերաբերմունքը հանդուրժում։ Ինչու չեք հարցնում, ով էր պատասխանատուն այս սխալի։ Ինչու է նման սխալ կատարվել և ինչքան կարելի է բերածը դակել։ Հասկանալի է, ժամկետը հիմա երկարացնել է պետք և ուզենք թե չուզենք պետք է երկարացնելու այդ որոշումը տանք։ Բայց արդյունքում նման վերաբերմունքի դուք համաձայն եք, ինչքան կարելի է կառավարությունը անորոշնես, թափթփված ինչ-որ որոշումներ բերի, դուք էլ կոճակը սեղ մեկու անցնեք առաջ, որևէ մեկը լուրջ հետազոտության հարց տվել եք, թե չէ, ես պատահական չէի հարցնում, խոսել եք ներկայացուցիչների հետ, խոսել եք, քննարկել եք նրանց հետ այդ ժամկետները, արդյոք այդ ժամկետները այդ մարդկանց բավարարում են, եթե պարոն Խաչատրյանի ասած այդ բոլոր լիցենզիաները սկսում ենք, որ թե կոնկրետ սերտիֆիկատ ստանալու ժամկետ հաշվելուց, այլ ընդհանրապես գործընթացը։ Ավարտեք։